Էկվադորում քաոս է, ցույցերի 8-րդ օրն է, մարդիկ ոտքով, մոտոցիկլետներով, լեպլեցում, բեռնատարներով մտել են մայրաքաղաք։ Մարդկանց բողոքի պատճառը վարելիքի թանկացումն է, նրանք համարում են, որ այս ամենի մեղավորը նախագահն է, նրա պատճառով է երկրում քաոս։ Ցուցարարները պահանջում են նրա շուտապույտ հրաժարականը։ Նախագահը երկարաձգել է գիշերային սահմանափակումները և պարետային ժամ է հայտարարել երկրում, որպեսզի հնարավոր լինի վերահսկել վիճակը։ Մայրաքաղաքում մյուս քաղաքներ տանող բոլոր ճանապարհները փակ են, տնտեսությունը միլիոնավոր դոլարների վնաս է ստացել։ Նախագահը էկվադորցիներին երկխոսության կոչ է արել, բայց նրա հայտարարությունը ավելի է սրել վիճակը։ Ես հանձնարարում եմ պաշտպանել մեր մայրաքաղաքը և մեր երկիրը։ Ես երկխոսության կոչ արեցի և պատասխանը ավելի շատ բռնություն էր, լուծումներ փնտրելու մտադրություն չկա։ Նավթ արտադրող Էկվադորը տուժել է գնաճից, գործազրկությունից, աղքատությունից, որոնք սրվել են COVID-ի համաճարակի պատճառով։ Վարելիքի գները կտրուկ աճել են, դիզելային վարելիքի գինը կրկնապատկվել է, բենզինը թանկացել է կիսով չափ։ Մենք եկել ենք դիմակայելու նեոլիբերալ քաղաքականությանը, որն ավելի ու ավելի է ազդում աղքատների վրա։ Ոստիկանության տվյալով բողոքի ակցիաների ժամանակ ձերբակալվել է 79 ցուցարար, վիրավորվել 55 մարդ, մեկ ցուցարար պատահաբար զոռն է ընկել ու մահացել։ Ալիտա Եղիազարյան, ժամը լրատվականի համար։